Ինչպես բազմիցս տեղեկացրել ենք, այս տարի շրջանում իրականացվելիք շինարարությունների համար տեղական բյուջեից հատկացվել է 1.700.000 լարի։ Նշեմ, որ վերոնշված թվին գումարվել է նաև նախորդ տենդերներից մնացած գումարը։ Բացի այդ, գյուղի զարգացման ծրագրով պետական բյուջեով նախատեսվածից զատ շինարարություններ իրականացվելու են շրջանի բոլոր գյուղերում։ Մեր այսօրվա տեսանյութը շինարարությունների ընթացքի մասին է։ Նրա թե արդյոք այս պահին կան ավարտված աշխատանքներ կամ աշխատանքային, որ փուլում են դրանք։ Այսօր նախդիդրության գազերի բանն է, գազերն են քաշում։ Եթե արդյունքի հասնի, շատ լավ է։ Ուրիշ շինարարություն չեմ նկատել։ Կլուբն է շինարարություն երթում, շատ լավ աշխատում է, գործը ընթանում է, շատ լավ առաջ է գնում։ Способка ճամփան вообще երթելու անհնար է, հնար, вообще։ Սա ямка է, էդիկ է պետք սարքել։ Կարևոր այդոնք են։ Անցյալի բանին ուլիցան սարքեցին իշտը գերի միջի փողոցը, բայց մեգալը вообще անտանելի ճամփա է։ Նինոց Մինդայի շրջանային վարչության պետ Գագիկ Կաստյանից իրազեկվում ենք, որ շրջանի բոլոր ուղղություններով շինարարություններն ընթանում են նախատեսված պլանով, թե ճանապարհների եւ լուսավորման, թե ակումբների ու մարզադաշտերի, թե կամուրջների, ջրագծերի ու կոյուղիների։ Ներկա պահին ավարտված է միայն մի քանի կամրջի շինարարություն, ասում է Գամգեբելին, հավելելով մնացածներն ընթացքի մեջ են։ Այն աշխատանքները, որոնք որ ասենք մերձությունները հաղթանակել են ընկերությունները, դրանք կամուրջների մի մասը արդեն ավարտված է, հանձինս Գուլալիսի կողմը, Խանչալի, Կատնադու, Տիլիֆինը շարունակվելու է, սրանք հիմնականում մենք խոսում ենք այն աշխատանքների մասին, որոնք անմիջական ուղղակի մեր բյուջեի կողմից են դրված։ Սա չի վերաբերում գյուղական ծրագրին, որովհետև գյուղական ծրագրում կան այդպիսի աշխատանքներ, դրանք բնակիչների, գյուղի բնակիչների կողմից, այսինքն գյուղի զարգացման ծրագրով հատկացված գումարներ, դրանք առանձին են, մեր անմիջական բյուջեի կողմից ֆինանսավորված աշխատանքներն առանձին։ Դրանից ելնելով ես ուզում եմ ասեմ, որ հիմնականում կամուրջների մոտ 70-80% աշխատանք ավարտված է, նույնը լուսավորությունը, Գուլալիս, փոքր Գոնդուրա, մեծ Գոնդուրա, Դիլիվ, Մանզարա, Սաղամո, Արլովկա, սրանք արդեն սյուները տանգված են, լամպյոնները տեղադրված են, գծերը նորից պատրաստ են, հիմնականում մնացել է հաշվիչների հարցը, որոնք պետք է մենք թույլատվություն ստանանք էլեկտրոկոմպանիայից, որպեսզի այդ հաշվիչները տեղադրենք, այդ աշխատանքները մոտ 70-80% ավարտված են, ընթանում են քաղաքում, հիմնականում ընթանում են կոյուղի շինարարական աշխատանքները, տարբեր փողոցներ են այստեղ դրված, Սայաթնովան է, Կարլ Մարքսն է, Ձերժինսկին է, ունենք նաև Երևանյանինն է, որը հիմնականում այս տարի նախատեսված է մագիստրալը, ունենք Կարլ Մարքսի փողոց, ունենք մենք Պուշկինի փողոցի երկու կողմը, ասենք Գոգոլի խաչմերուկից դեպի ներքև Գերեզմանոցի կողմը, այնտեղ բավականին պահանջը շատ է, բայց այսօր առավոտյան եղել այնտեղ, հանդիպել եմ բնակիչների հետ, կարծում եմ այդ հարցերը կարգավորվի, կոյուղու շինարարության հետ կապված բնակչության պահանջները այս պահի դերությամբ շատ մեծ են, որովհետև բնական է սա արդեն բնակիչների համարվետության որոշակի մի մասն է կազմում, կան որ իրենց փողոցներն են, բայց այսօր մեր հնարավորությունները ասենք չի տալիս, որ միանգամից քաղաքը կարողանանք վերանորոգենք, սարքենք։ Ամեն դեպքում ուզում եմ հայտարարեմ, որ 2017 թվականին մենք կոյուղի հարցը 100% կլուծենք, կվերջացնենք։ Կան որ տարբեր փողոցներում հնարավորություններ կա, որ ասենք ընթացքում մի քիչ տեղափոխման հարց է 40-50 մետր այս կողմայքում տեղաշարժելու, որպեսզի մի երկու տուն կարող է որոնք ասենք հնարավորություն չեն թեկությունից կապված միանալ կոյուղին աշխատում ենք որպեսզի այդ հարցերը կարգավորենք կոյուղու տեսակետից ավելի շատ են այդ կարգի հարցերը քան ասենք մնացած տեսակ ցավոք պետք է նշեմ որ օգոստոսի 8-ից երկուշաբթի օրվանից մեր բյուջեի աշխատանքային գործունեությունը այսինքն փոփոխություններ մտցնելու պրոցեդուրան կանոնեսում են ինչև ընտրությունները, մենք չենք կարող ասենք որոշակի աշխատանքներ նորից ֆինանսավորել, որովհետև դա համարվում է նախընտրական
կամպանիայի հանդեպ որոշակի խախտումներ, բայց ամենայն դեպս կայողին ընթանում է նորմալ աշխատանքները։ Արդյոք նկատվել են թերություններ ընթացող շինաշխատանքների մեջ։ Հարցին վարչության պետը պատասխանում է. թերություններ բնականաբար ցանկացած աշխատանքի մեջ էլ կան։ Կան տեղեր, որ նախագծային որոշակի փոփոխություններ են կատարված, բայց դրանք փոքր հարցեր են, որովհետև նախագծերը բավականին խելացի եւ ճշգրիտ են կազմված։ Մենք անձամբ հանդիպում ենք շինարարական ընկերությունների ներկայացուցիչների ու բնակիչների հետ եւ տեղում կարգավորում հարցերը։ Ռադիոնովկա գյուղում պիտի շինարարություն ընթանա, մինի ստադիոն եւ տենդերները արդեն շահել են, նախապատրաստական աշխատանքները արդեն պիտի սկսեն, ուրիշ շինարարություններ ընդհանրապես հետ է նախատեսված շրջանի բյուջեից, ուրիշ տամբով կա մյուս մեր սերսավետի մյուս գյուղերում էլի նախատեսված այնտեղ հարսանյաց վայրերը ռեմոնտներ ենելու ամեն ինչն էլ շտփողերը փոխանցած են, տենդերները շահած են, աշխատանքներն էլ շուտով կսկսեն։ Տարբեր գյուղերում ունենք ստադիոնների շինարարություն, կենտրոնական ստադիոնի վերանորոգման աշխատանքներ են, այնտեղ հանդերձարանի, բաղնիքի, օժանդակ կառույցի, կաթսայատան շինարարություններ ավարտված են, դրանք գումարածուրում են Փոկայում, Սատխայում, նորից Ռադիոնովկա ունենք մինի ստադիոնների շինարարություն, այնտեղ արդեն շինարարություն ընթանում են Կումաշյան ռազմիկ ընկերության կողմից են դրանք, այնպես որ աշխատանքներն ընթանում են, եթե տոկոսային հարաբերությունով ասեմ, մոտարապես 50-ից 60%-ով ստադիոնների աշխատանքներն են, այնպես որ դերևս կան աշխատանքներ ռիտուալ շենքերի մերձույթները հաղթանակողների կամ մերձողների, ովքեր որ հաղթել են համապատասխան փաստաթղթերի պահանջների եւ քննարկման հարցերն են, ունենք ջերագծերի տեսակետից մենք ունենք Խանչալիում այդ աշխատանքներն ընթանում են, փոքր Խանչալիում Ջերավազանի շինարարությունն է, ունենք Ջիգրաշենի ջերագծի շինարարություն, ունենք Գանձաում, ունենք Փոկայում, այնպես որ աշխատանքները ընթանում են, ունենք բավականին աշխատանքներ, որոնք ասենք պետք է իրականացվեն ադմինիստրատիվ շենքի մերձույթը որոշակի հանգամանքներից մենք նորից հայտարարեցինք ճանապարհներին ունենք ճանապարհները ես կարծում եմ 10-15 օրից արդեն ճանապարհների վերանորոգումը կսկսենք գյուղամիջյան ճանապարհների դեպի գյուղ տանող եւ գյուղամիջյան ճանապարհների հարթեցման եւ լցման այդ աշխատանքներն են հիմնականում ասեմ որ այս է մեր գումարներով նախատեսած Գոնդուրայում եւ Տիլիֆում մանկապարտեզների շինարարություն ունենք, այնտեղ հաղթանակել են սկսել են շուտով աշխատանքները, Ավան Քրիսյանի ընկերությունն է, ունենք նաեւ Գարելովկայում ունենք մանկապարտեզի շենքի վերանորոգման շինարարության աշխատանքներ, այդ մերձույթները շուտով կհայտարարվի, հիմնականում սրանք են, որոնք ընթացքի մեջ են, ավարտմանը մենք դերևս չենք հասել, բայց ես կարծում եմ մինչև օգոստոսի վերջերը բավական աշխատանքներ եւ մինի ստադիոնների եւ լույսերի եւ կանուժների աշխատանքները կավարտվեն։ Հուսանք, որ շինարարություններն այս կերպ էլ կընթանան։ Իրականացնող ընկերությունները գործին պատասխանատվությամբ կվերաբերվեն եւ որակի առումով կատարյալ աշխատանք կհանձնեն։